Պարոն Ջանջուղազյան, մի քանի հարցեր կա, փորձեմ ձևակերպեմ ավելի այս կարևորների տեսանկյունից։ Տեսեք, դուք նախատեսել եք 4.9% բյուջեում դրված այդ տնտեսական անկում, հիմա մինուս 2%, այսինքն մոտավորապես 7% կամ ուրեմն 6.9%, կան տարբեր հաշվարկներ, ես իմ ելույթում կասեմ, որ այդ անկումը ավելի շատ է լինելու, այսինքն եթե մենք գնում ենք այդ անկման կանխատեսմամբ, ինչ եք կարծում, 3-4 ամիս հետո նորից չեք գալու, որպեսզի նորից ճշգրտենք բյուջեի ցուցանիշները, սա մեկ, այսինքն եւ այդ դեֆիցիտը ոչ թե 5%, այլ մի փոքր ավելի բարձր։ Երկրորդ, ուրեմն մի սկսենք այդ հաշվարկներից, տեսնեմ ինչի հիմա վրա։ Այդ դուք որ 25 միլիարդ, 80 միլիարդ, հետո պահոստային 20 միլիարդ, այդ 150 միլիարդը բաշխում եք։ Հիմա քանի տնտեսվարող սուբյեկտ է ստացել կոնկրետ աջակցություն, որտեղ մոտավորապես հեսա մի ամիսը լրանում է, հասկանանք, քանիսն է ստացել։ Եվ երկրորդ, եթե ես մոտավորապես մի փոքրիկ հաշվարկ անեմ, այդ 300 միլիոն դոլարը կամ 500-ը օրական կտրվածքում նշանակում է 4-ից 6 միլիոն, նայած 300-ն է, թե 500-ն է, օրական 4-ից 5 միլիոն դոլար, բայց կորուստները 35-40 միլիոն, միլիոնից պակաս չեն օրական։ Հիմա այսինքն այն փողը, որ դուք նախատեսում եք լրացնեք, շատ հեռու է այն վերականգնողական վիճակից, նվազագույն, որը մենք ենթադրում ենք, այսինքն դուք որ արձագանքեք, ես նաև կասեմ, թե ինչ հաշվարկների հիմա վրա է այդ կորուստների չափը, տարբեր մասնագետներ տարբեր հաշվարկներ են արել։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Դուք իրավացի եք, տարբեր մասնագետներ տարբեր հաշվարկներ են անում, և ընդ որում նույն մասնագետները տարբեր պահերին տարբեր հաշվարկներ են անում, որովհետև փոխվում է իրավիճակը, փոխվում է գիտելիքը, փոխվում է հայտնի տեղեկատվությունը, և հետևաբար նաև վերանայվում են այդ կանխատեսումները։ Հարցը ձևակերպեցիք հետևյալ կերպ. արդյոք կա ռիսկ, որ կարող է կարիք լինել էլի անդրադառնալ տնտեսական ցուցանիշներին և դրանով պայմանավորված բյուջետային շրջանակին? Բացառել ոչ մի բան հնարավոր չի, հաշվի առնելով անորոշության աստիճանը, բայց ներկայումս մենք նպատակահարմար ենք գտել ոչ թե սпасել այնքան մինչև որ որոշակյության աստիճանը մեծանա, այլ ընդհակառակը այն ինչ որ հայտնի է այս պահին եւ այն ինչ որ գնահատում է որ տեղի կունենա կամ կանխատեսում է որ տեղի կունենա, դրա շրջանակում ներկայացնել բյուջեի փոփոխության նախագիծը եւ հետեւաբար թե հետո ինչ կլինի, կլինի ինչ որ կլինի եւ մենք միասին կարձագանքենք այդ ինչ որ կլինի այդ տեղի ունեցող իրադարձություններին։ Քանի տնտեսավարող է այս պահին օժանդակության շահառու դարձել, ես կդժվանամ հենց հիմա ասել, որտեվ նրանք բազմաթիվ են, բայց պետք չի միայն կենտրոնանալ տնտեսավարողների վրա, որտեվ և տնտեսավարողներն են շահառուներ, և սոցիալական միջոցառումների շահառուներ են արդեն ֆիզիկական անձիկ։ Հետևաբար այդ տեղեկատվությունը պարբերաբար թարմացվում է, և որքան են այդ շահառուները, շատ են թե քիչ, էլի դժվար է ասել, բայց ես ուզում եմ վերադառնալ այն կետին, ինչով որ ավարտեցի իմ զեկույցը, իսկ դա հետևյալներ, որքանով է հասցեական և ժամանակին։ Մենք ամեն ինչ անում ենք և ջանք ենք ներդնում, որպեսզի դա լինի առավելագույնս հասցեական։ Կա արդյոք կարիք ավել ներարկման, թե ոչ? Միշտ ավել ներարկման կարիք կարելի է գնահատել, որ կա, բայց կա նաև հարցի մյուս կողմը, որքանով է տնտեսությունը ունակ կլանել այդ ներարկածը, ոչ միայն այդ առկա կամ հասանելի գումարի չափն է էական, այլ նաև որքանով է ունակ կլանել այդ ներարկված միջոցները։ Եվ մյուս հարցը կա, մենք անսահմանափակ ռեսուրսների մասին չենք կարող խոսել, դրա համար եթե ուշադրություն եք դարձրել, իսկ ես համոզված եմ, որ դարձրել եք, միջոցառումները իրենց մեջ ունեն նաև ենթատեքստ և փորձում են դրանք ներգրավել նաև մասնավոր ներդրումներ, այսինքն մասնակի պետությունը խթաններ է ձևավորում, որպեսզի նաև մասնավորը կարողանա իր համար որոշումներ կայացնել, այս ժամանակահատվածը օգտագործի ոչ միայն ընթացիկ իրացվելության խնդիրը լուծելու, այլ նաև երկարաժամկետ խնդիրների համար ծրագրեր կազմելու նպատակով։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ես զարմանում եմ, ես ինչո՞ւ մի օրվա դրությամբ, ասենք 3-4-4-վա, 3-վա, կառավարությունը ամենօր ասում է, այսքան սուբյեկտ ստացավ, այսինչ ծրագրով, այսքան, պետք էր ուղղակի գումարել, այդ թիվը ունեմ, ես ելույթում կհնչեցնեմ, և շատ հեռու է այդ 92,000 սուբյեկտների, ասենք դրա երևի 10%-ն է հազիվ ստացել որոշակի աջակցություն։ Այնպես որ ելնելով դրանից, խնդիրը ոչ թե միայն աջակցության ծավալի մեջ է, այլև ժամանակի մեջ է, ինչ արագությամբ են ստանում, որտեղ սուբյեկտներ կան, հատկապես
ուրեմն փոքր միջինները, որոնք չեն կարող 2-3 ամիս սպասել, այսինքն առաջի աջակցություն ստացողի եւ մոտավորապես այսօրվա աջակցություն ստացողի կամ վերջինի տարբերությունը, այսինքն դրա համար ԲՀԿ-ն տվել էր, որ պետք էր մեխանիզմ, որ ոչ թե ամ մեկը գնա առանձին բանկում բանակցի թե ինչ անում, մեխանիզմ ներ, որպեսզի կարողանային նրանք ստանային որոշակի ժամանակին այդ աջակցությունը։ Իսկ ինչ վերաբերվում է այդ հաշվարկներին, որ ասում եք, այո, եթե հաշվարկների մեջ տատանումը տար 5%, 10%, բայց եթե որ 50-60% անկման չափի մեջ տատանումը տալի կորուստների, ես կասեմ իմ ելույթում, որ օրական 4-5 միլիոնա ներարկումը, ինչ մասնավորի մասն եք ասում, եթե անցյալ տարի տնտեսական հեղափոխության ժամանակ 2 անգամ կրճատվել է օտարերկրյա ներդրումների, իմացեք այս փուլը պետք է ներդրումներ ներգրավեք, որը շատ բարդ է, շատ-շատ բարդ է։ Դուք հələ խոսեք, թե այդ ներարկման չափը եւ անցյալ տարվա վիճակը ոնց է։ Ես որը զարմանում եմ, որ դուք ասում եք ամեն օր փոխվում է, ես թիվը չգիտեմ, թե քանի սուբյեկտ է ստացել աջակցություն։ Ես ձեր զայրույթը ճիշտ ասած չեմ կիսում, պարոն Մելքումյան, բայց ձեր այդ հատկանիշը զարմանալու շատ լավ է, որ պահպանվել է, ուղղակի ուզում եմ հիշացնել, որ մենք հիմա քննարկում ենք ոչ թե միջոցառումները եւ դրանց բովանդակությունը, այլ քննարկում ենք բյուջեի մասին օրենքում փոփոխության նախագիծը, եւ հետեւաբար ես հիմա այստեղ անկախ նրանից, թե ինչ գիտեմ եւ ինչի մասին գիտեմ, ամենևին չի նշանակում, որ ես ինչի մասին եւ ինչ գիտեմ, պիտի այդ մասին անպայման արտահայտվեմ։ Հիմա մենք միջոցառումները չենք քննարկում, պարոն Մելքումյան, մենք քննարկում ենք բյուջեի մասին օրենքում փոփոխության նախագիծը, որ հենց որ ընթացակարգը քննարկումների փոխվի, նաև այդ վերջի մտքին կարձագանքեմ, պարոն Մելքումյան, շնորհակալ եմ։